Այսօր ցանկանում եմ անդրադառնալ մեր կյանքում երազանքների կարևորությանը։ Շատ մարդիկ, հատկապես այն մարդիկ, ովքեր իրենց իրատես են համարում, կարծում են, որ երազանքները միայն մանկապարտեզի կամ փոքր տարիքի երեխաների համար են, եւ իրենք առհասարակ չեն սիրում երազել եւ չունեն երազանքներ։ Սակայն ուսումնասիրած լինելով աշխարհի տարբեր հայտնի գործիչների, առաջատար մարզիկների, արվեստագետների եւ առհասարակ մեծ նվաճումների եւ ձեռքբերումների հասած մարդկանց կյանքի պատմությունները, նրանց հաջողության պատմությունները, ես կարող եմ ինձ իրավունք տալ պնդել, որ յուրաքանչյուր մեծ հաղթանակի եւ ձեռքբերումի հետևում մի մեծ երազանք կա։ Եվ եկեք չմոռանանք, որ այն ամենը, ինչ որ մենք այսօր տեսնում ենք մեր շրջակա միջավայրում, թեկուզ այն, որ մենք կարող ենք այսօր նկարահանել այս տեսանյութը, այնուհետև այնտեղադրել սոցիալական մեդիայում, այնուհետև մարդիկ տարբեր աշխարհագրական դիրքերից կարող են դիտել այս տեսանյութերը եւ որոշակի օգուտ քաղել այս տեսանյութերից, այս ամենը հնարավոր է այն բանի շնորհիվ, որ մարդկության պատմության մեջ տարբեր ժամանակաշրջաններում ինչ որ մարդիկ ինչ որ երազանքներ են ունեցել։ Մեկը շատ ցանկացել է հավերժացնել որևէ պատկեր, մյուսի համար կարևոր է եղել, որ մարդիկ անկախ նրանից ինչ հարավորության վրա են նրան գտնվում, կարողանան անպայման միմյանց հետ հաղորդակցվել եւ որ տարածությունը նրանց համար խնդիր չլինի։ Մեր գործունեության յուրաքանչյուր ոլորտում, լինի դա սպորտ, բիզնես, արվեստ, գիտություն, անկախ այդ ոլորտներից, շատ կարևոր է, որ մենք այդ ամենը սկսենք երազանքից եւ հիշենք, որ մենք չենք ունենա ոչ Էյնշտայն, ոչ Պիկասո, ոչ Դալի, ոչ օրինակ Մայքլ Ջորդան, եթե նրանց սրտում մի օր, այսպես ասած, կրակ չվառեր նրանց մեծ երազանքը։